Ես Ամալյանեմ, 20 տարեկան եմ, սովորում եմ ԵՊՀ հոգեբանության 4-րդ կուրսում եւ ընտրել եմ մասնագիտությունս, քանի որ ինքս ունեմ աշխատամություն, տեսողության խնդիր եւ հանդիպել եմ մի շարք դժվարությունների եւ խոչընդոտների կյանքում, ցանկանում եմ օգնել մարդկանց ավելի հեշտ անցնել իրենց կյանքի ուղին։ Ես զբաղվել եմ նաեւ լուսանկարչությամբ, լրագրությամբ, սիրում եմ շատ արվեստը եւ սիրում եմ գրել։ Շատ եմ սիրում արևը, քանի որ կարծում եմ, որ ցանկացած անձ իր մեջ ունի արև եւ պետք է միացնել բոլորի արևները։ Մենք մի քանի ընկերներով ինքներս բացեցինք մեր կազմակերպությունը, որը զբաղվում է հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանությամբ։ Առաջին անգամ, երբ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի հետ որևէ առաջություն ունեցա, դա 2019 թվականն էր, երբ մասնակցեցի համայնքի ԵՍՄ երիտասարդ առաջնորդների ճամբարին, տպագրեցի 200 օրինակ ես համայնքում վերնագրով ձեռնարկ, որը նախատեսված էր տեսողության եւ մտավոր խնդիրներ ունեցող անձանց համար, ովքեր ավելի հեշտ կընթերցեին դիմորենքը եւ կծանոթանային իրենց իրավունքներին եւ պարտականություններին համայնքում։ Հետո սկսեցի մասնակցել նաեւ ՄԱԶԾ այլ ծրագրերի, ինչպիսին է Demolab-ը, որի ընթացքում մեր ծրագիրը հաղթեց, մի քանի գաղափարախոսություն է դրված, ներառելով որևէ համայնք, որովհետեւ ծրագիրը տարբեր համայնքներ է գնում եւ ներառելով հաշմանդամություն ունեցող մարդկանց։ Ծրագիրը իրենից ներկայացնում է համայնքապետարանի եւ համայնքային այլ կառույցների հոգակների աշխատակիցների վերապատրաստում հաշմանդամության մասով, միևնույն ժամանակ հաշմանդամություն ունեցող անձանց համար դասընթաց, որից հետո համայնքի ակտիվ հաշմանդամություն ունեցող երիտասարդները գնում են եւ անցնում են պրակտիկա դիմում։ Իրականում շատ-շատ բան փոխվում է, երբ որ դասընթացը իրականացնում է մեկով, հենց հաշմանդամություն ունի։ Ամեն անգամ, երբ որ իրենք նշում էին ինչ-որ մեկը տարապում է հաշմանդամությամբ, միակ բանը, որ ես անում եմ, ասում եմ, իսկ ես տարապում եմ, չէ, դե դուք ուրիշ եք, ես ուրիշ չեմ, ես էլ հաշմանդամություն ունեցող անձ եմ, ու մենք խոսում ենք այն մարդկանց մասին, ով ձեր դիմաց այս պահին կանգնած է, ու բոլորը այդ պահին արդեն սկսում էին, թե ինչ էր կարելի է մշակել հենց հաշմանդամություն ունեցող անձանց համար։ Բոլորը ֆիքսում էին, որ իրենց առաջ կան աստիճաններ ու չկա թե քարթակ։ Ես կարծում եմ, որ սրա շնորհիվ այն համայնքներում, որտեղ որ մենք եղել ենք, ամենաքիչը գոնե կսկսեն մտածել են խնդիրների մասին, որոնք կան համայնքում հաշմանդամություն ունեցող անձանց համար եւ կփորձեն որևէ կերպ այդ խնդիրները հարթել։ Եթե ես նստեմ ու միշտ մտածեմ, որ ես չեմ կարող մեքենա վարել, ես երբեք այդ մեքենան չեմ վարի, բայց կարելի է նոր մեքենա ստեղծել, որ ինձ համար կլինի։ Ուզում եմ, որ մարդիկ այդպես կտենց կարողանան ամեն միջավայրում իրենց համար ինչ-որ նոր մեքենա ստեղծել։